Բարև բոլորին, այսօր ցանկանում եմ ձեզ ցույց տալ նոր պրոյեկտ, որի անունն է NovaX AI։ Կայքը նոր է բացվել, հղումը կլինի նկարագրության բաժնում։ Երբ որ այցելում եք, առաջին պատուհանում պետք է գրվի ձեր username-ը, որոշում եք password, կրկնում եք password-ը, սեղմում եք I agree ու սեղմում եք register։ Ես հեսա ձեզ հետ կկատարեմ և սեղմում ենք register։ Հա, տեսնում ենք գրանցումը կատարվեց։ Please link Google Authenticator first։ Հիմա պետք է link տանք, անցնում ենք առաջ։ Հարկավոր է հեռախոսի մեջ ներբեռնել Authenticator-ը, որը ոնց որ security-ի համար է, որպեսզի չկարողանան մեր account մուտք գործել։ Ստեղ գրում եմ արդեն սկան անելուց հետո թիվը 3 հա, 6 հատ, սեղմում ենք submit։ Հա, տեսնում ենք, որ ունենք demo 1000 դոլար, home-ն ենք այցելում, կարող ենք տեսնել առաջինը, որ կցանկանամ ծանոթացնել, invite friends։ Ստեղ մտնելուց հետո կարող եք տեսնել ձեր հղումը, որը որ ուղարկում եք ձեր ընկերներին, և արդեն երբ որ նրանք գրանցվեն, կստանաք տոկոսներ։ Ես օրինակ որ գրանցվեն 1000 next և այլն, այդ next-ը իրանց ոնց որ coin-ն է։ Երկրորդը, որը շատ կարևոր է, deposit-ն է, ստեղ deposit սեղմում ենք, ընտրում ենք, թե ինչ տարբերակով ենք ցանկանում deposit անել, օրինակ USDT, տեսնում ենք next ունենք մենք 1000 հատ, որը համարժեք է այս բան իրանց բանով 1000 դոլարի, բայց ոնց հասկանում եմ, դեռևս չեն կարող դա կանխիկացնել։ Deposit-ից հետո սեղմում ենք, ընտրում ենք օրինակ USDT, սեղմում ենք confirm, ընտրում ենք մեզ հարմար network-ը, օրինակ BEP20, confirm, մեզ տալիս է այս ադրես, փոխանցում ենք գումարը։ Հանելու համար սեղմում ենք withdraw, էլի ընտրում ենք օրինակ USDT, ընտրում ենք օրինակ BEP20-ը, գրում ենք գումարի չափը, 3 դոլարից մեզ պետք է լինի, 1 դոլար network fee-ա պահելու, ստեղ վերևում ձեր ադրեսը օրինակ Binance-ի ու արդեն կանխիկացնում եք։ Էս դրա մասով ու կա AI trading հասկացողությունը։ Այս trading-ի միջոցով արդեն կարողանում ենք ոնց որ գումար աշխատել, իրա միտքը հենց դա է։ Կարող եք տարբերակները, ասենք, ընտրել, օրինակ կոնսերվատիվը 0.5-ից 0.6% մեկ օրվա ընթացքում, հեսա ընտրում եք, ասենք, օրինակ USDT-ն եք տեղադրում, ընտրում եք, եթե ունեք, ես հիմա օրինակ չունեմ, ասենք 20 դոլար, ու profit rate-ը այսքան է կազմում, 0.12 դոլար կլինի օգուտը, ընդամենը մեկ օրվա ընթացքում, էլի, եթե 20 դոլար, եթե օրինակ 2000 դոլար լինի, 12 դոլար օգուտը կկազմի։ Էս այդ ամենը ոնց որ քիչ տոկոսայնությամբ էր։ 7 օրը դա 5-ից 6%, այսինքն ստեղ եթե օրինակ 100 դոլար դնենք, մոտ 6 դոլար ստանում ենք այդքան օրերի ընթացքում։ Ու սենց մնացած օրերն են, ամենաշատը 30 օրն է, ընտրում ենք օրինակ USDT-ն, ասենք 100 դոլարի դեպքում 28 դոլար, 29 դոլար մոտ ստանում ենք օգուտ։ Իրանք ոնց որ տակից AI trading են անում իրենց ասելով։ Ստեղ կա մարքեթները, որ կարանք տեսնենք կրիպտո արժույթների մասով, որը ինչքան է և այլն։ Օրդերների մասով կարող ենք տեսնել մեր բացած օրդերները, այսինքն ստեղ եթե ինչ-որ միտեղ մտնենք, ստեղ կերևար։ Հետո մի բաժնում արդեն կտեսնենք, որ մեր գումարների չափերն է երևում, ինչպես նաև ստեղ կա global call plan, ստեղ որ կարդաք, օրինակի համար, եթե դուք 5 հոգու հրավիրեք և ավել, ու նրանք, ասենք, trading անեն 500 դոլար և ավել, դուք կստանաք արդեն ոնց որ գումարներ իրենց կողմից։ Հաջորդը, ասենք, gold call-ն է, օրինակ, այս դեպքում, եթե օրինակ 500 դոլարը վերցնենք, 50 դոլար կստանաք, էլի։ Եթե, ասենք, այս 5000 դոլարի դեպքում 15%-ը, ու սենց ոնց որ հոնորար և այլն կարաք սենց ծանոթանաք, էլի։ Ինչքան, օրինակ, եթե 150,000 դոլարից ավել մարդ բերեք, օրինակ, հենց այդ թիվը վերցնենք, 75,000 դոլար ձեզ կգա ոնց որ օգուտ, բայց 700 հոգուց ավել պետք է մարդ բերեք, էլի։ Ու սենց կարաք ծանոթանաք էս call-ին։ Մնացածը պարզ է, ինչ որ ուրիշ մաս չկա։ Այսքանն էի ուզում ծանոթացնել պրոյեկտի հետ կապված, դե ինչպես նաև կա իրենց օրինակ Twitter, Telegram, YouTube, կարող եք մտնել ծանոթանալ։ Հեսա իրենց Telegram-ի նորությունների ալիքն է, միանանք ու ստեղ հեսա կարող ենք ծանոթանալ, ընդամենը մի քանի օր, ամսի 6-ից է բացված ու նոր-նոր սկսել են այս global launch-ը։ Տեսահոլովակը ունեն, կարող եք ծանոթանալ։ Այսքանը պրոյեկտի հետ կապված, շնորհակալ եմ դիտման համար, եթե կունենաք հարցեր, գրեք մեկնաբանությունների բաժնում, հաջողություն։